Պարոն Աբրահամյան, ընտրակերտիկների մասին արդեն հրապարակված փաստերը ինչ են վկայում, կարող ենք խոսել արդյոք զանգվածային ընտրախախտումների ընտրակերտիկների մասին։ Տեսեք, սամանդրական դատարանը պատրովանից արդեն աշխատում է, դատարան դիմաց ուժերը արդեն հնարավորություն ունեցել են մեծ ծավալով ներկայացնելու իրենց դիրքորոշումները, մոտեցումները, այդ թվում ընտրախախտումների վերաբերյալ։ Օրինակ, պատիվ ունեմ դաշինքային ներկայացվել է 9 հիմնական թեզերի միջոցով, որտեղ ես ցանկանայի առանձնացնել կարևորագույններից մեկը, դա նախընտրական արշավի ժամանակ ընտրողների, համայնքապետերի և բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր չեն կիսում իշխանության դիրքորոշումը, հնչեցված պարանիքներ, ընդ որում դրանք հնչեցվել էին վարչապետի պաշտոնակատարի կողմից, այսինքն ընտրությունների մասնակից ուժերից մեկի ղեկավարի կողմից, ապա դա ավտոմատ կերպով իջեցվել էր ներքև, նաև արտահայտվել էր մետական բարձր պաշտոն զբաղեցնող այլ անձանց սպառնալիքներով, և մենք այս փուլում, երբ որ սամանդրական դատարանում քննարկվում է դրա հնարավոր ազդեցությունը դրական գործընթացների վրա, զուգահեռ ականատես ենք լինում դրա փաստացի կիրառմանը, որը արտահայտվում է տարբեր համայնքների ղեկավարների ձերբակալությունների, կալանավորումների, բավականին տգեղ նաև քաղաքական շոուի ուղեկցման միջոցով, ինչը ևս մեկ անգամ հաստատում է բարձրացված խնդիրների կիրառելիությունը, այսինքն ոչ միայն մենք ներկայացնում ենք դրանց հնարավոր ազդեցությունը, մենք փաստացի ներկայացնում ենք դրանց նաև այս պահին տեղ ունեցող զարգացումների համատեքստում։ Ակնհայտ է եղել, որ այս ընտրական գործընթացները բավականին մեծ պարանիքների ներքո, ահաբեկությունների ներքո են իրականացվել, դա ուղեկցվել է երկրի արձագույն պաշտոն զբաղեցրող անձի անձնական նաև սպառնալիքներով, որը կրկնում եմ այսօր փաստացի կյանքի կոչում, և մենք լրահոսով ամեն օր կարծես թե նման միջադեպերի ականատես ենք դառնում։ Ինչ է կարծում, Նիկոլ Փաշինյանին կհաջողվեր արդյոք պահել իշխանությունը, եթե չլինեին այդչափ ընտրախախտումներ, ընտրակեղծիքներ։ Տեսեք, ես իրավական գործընթաց կառավարման սամանդրական դատարանում ընդանում եմ, ես չեմ ցանկանում առաջ ընկնել գործընթացներից, բայց կոնկրետ մեր դաշինքի կողմի սամանդրական դատարան դիմելը արդեն ես ցույց է տալիս, որ մենք այս իմ կողմից նկարագրված բաղադրիչներից մեկի, նույնիսկ մեկ բաղադրիչի առկայությունը ինքնին ցույց է տալիս դրա ազդեցությունը և լուրջ ազդեցությունը ընտրական գործընթացների և դրա արդյունքների վրա։